Ուրեմն բարև բոլորին, ես Ալինան եմ։ Սիրելի հետևորդներ, նայենք նախորդ սերիան, եթե չեք նայել, և մենք անցնում ենք ահա այս սերիային։ Տեսեք այստեղ ինչ է կատարվում ու ես ինչ գտա, ու շատ հուսամ, որ ինչ-որ մի օգտակար բան կգտնեմ ինձ համար, որովհետև դե իհարկե չեմ գտնի, ինչ հույսեր էի անիմաստ փայփայում։ Ի դեպ, սիրելի հետևորդներ, ես ինձ հետ, չգիտեմ, կորցրեցի իմ նավը, բայց ինձ մոտ այսքան իրեր դեռ կան։ Ինչպես տեսնում եք, սունդուկ, եւս մեկ նավ, եթե հարցնում եք ինչպես, մի հարցրեք, որտեւ ես ինքս չգիտեմ դա երբ է ինձ մոտ հայտնվել։ Այնպես որ մենք պետք է տեղադրենք այս նավը եւ կուղևորվենք ինչ որ տեղ, իսկ այս վտանգավոր տեղերից խորհուրդ եմ տալիս հեռանանք, որպեսզի չմահանանք։ Ես արդեն նավակի վրա եմ եւ պատրաստվում եմ լքել, քանի ինձ այստեղ չի տարել ջրի տակ։ Դե ինչ, հիմա մենք ուղևորվենք եւ կփորձենք գտնել ինչ որ մի բան գոնե, որտեղ կկարողանանք կապ հաստատել գյուղացիների հետ, որ օգնության դիմենք։ Գնացինք։ Սիրելի հետևորդներ, ես գալիս էի եւ ահա այսպիսի մի փոքրիկ օստրով, կղզի հանդիպեցի ու ինձ թվում է, որ այստեղ մարդ է եղել, որովհետեւ այստեղ անգամ նավակ տեսա եւ սունդուկ, որը անգամ հեռվից արդեն նկատելի էր ինձ համար։ Սիրելի հետևորդներ, կտեսնենք, թե այստեղ ընդհանրապես ինչ կա եւ անգամ հեռախոս կա։ Ես կարող եմ գյուղացիներին զանգել, սիրելի հետևորդներ, անգամ ստեղ ուտելիք կա, եկեք ուտելիք ինձ մոտ ունեի, մի փոքրիկ իհարկե, բայց անգամ իզումռուդներ, վեդրոներ, ներողություն, բույլեր, եւ ես այս դատարկ շիշը հետ կդնեմ այստեղ, իսկ կարտան ինձ թվում է, որ շատ պետք կգա։ Մենք անծայրածիր մի օվկիանոսում ենք գտնվում, սիրելի հետևորդներ։ Ոայ, ես չգիտեմ ինչ կարելի անել։ Ինձ տենց շատ շտապ զանգենք ժիջելներին, ես հիմա դա անեմ ու վերադառնամ։ Սիրելի հետևորդներ, կապը շատ վատ էր, բայց ես կարողացա խոսել ժիջելների հետ։ Նրանք հիմա ինձ օգնության կհասնեն եւ մենք վերջապես կվերադառնանք տուն, սիրելի հետևորդներ։ Չեք պատկերացնի ինչքան ուրախ եմ, այստեղ անգամ երկու նավ կա, մենք մեկով կարող ենք մեր իրերը տեղափոխել։ Ի դեպ, ասացին նրանք, որ արդեն գտել են նրանք իմ օվկիանոսում թողած նավը իմ ողջ ունեցվածքով, այսպես ասած, եւ նրանք դա էլ նույնպես բերելու են, եւ չեք պատկերացնի ինչքան ուրախ եմ ես, սպասենք ժիջելներին։ Սիրելի հետևորդներ, այժմ մենք կուղևորվենք դեպի տուն։ Ժիջելներ, ձեզ շատ էի կարոտել, շատ շնորհակալ եմ ձեզ, եկեք գրկեմ, շատ շնորհակալ եմ ձեզ, որ փրկեցիք ինձ, եկաք, հասաք իմ հետևից, իսկ հիմա եկեք շատ շտապ գնանք տուն, ես շատ շատ եմ ուզում շուտ տուն հասնել։ Հա, Ալինա, արի արագ գնանք տուն հասնենք։ Գնացինք։ Սիրելի հետևորդներ, մենք վերջապես հասանք տուն։ Ձեզ շատ շնորհակալ եմ, ժիջելներ, ուղղակի ես հիմա ահա որ անտանելի հոգնած եմ, վաղը կխոսենք, լավ։ Դե լավ, Ալինա, գնա հանգստացիր, իրոք դու շատ այս քանի օրը այսքան տանջվեցի գնալ գալով։ Ինչ քանի օր, քանի մի ամիս արդեն տևեց։ Շնորհակալ եմ, գյուղացիներ։ Ես գնամ։ Անգամ մի ամիս էլ չէ, ոնց որ ավել է։ Հետևորդներն ավելի լավ կիմանան։ Սիրելի հետևորդներ, ահա եւ ավարտվում է իմ սերիալը Ճամփորդություն ջրի տակ։ Իսկ ես վերջապես իմ տանն եմ, որին ես շատ էի կարոտել։ Գրեք կոմենտներում, արդյոք ձեզ դուր եկավ իմ սերիալը եւ արդյոք կուզեիք, որ ես շարունակեի նկարահանել ճամփորդություններ, բայց արդեն ոչ թե ջրի տակ կամ այլ վերնագրերով սերիալներ։ Եթե այո, ապա դրեք լայքեր եւ գրեք կոմենտներում, թե ինչ կուզեիք նկարեի։ Իսկ իմ սերիալը այսքանով ավարտվում է։ Անչափ շնորհակալ եմ դիտելու համար մինչեւ վերջ։ Հուսով եմ ձեզ այն շատ դուր եկավ։ Իսկ մենք կհանդիպենք արդեն իմ մյուս վիդեոներում, արդեն ոչ թե սերիալներում։ Շնորհակալություն բոլորին դիտելու համար, դրեք լայքեր եւ բաժանորդագրվեք իմ ալիքին։ Պակա-պակա բոլորին։